Այսօր մենք ներկայացնելու ենք ձեզ աշխարհի պատմության մեջ առաջին արհեստական բանականության chatbot-ը, որը կպատասխանի բոլոր հարցերի կուսակցության քաղաքականության վերաբերյալ։ Այսօր մենք ձեզ ներկայացրելու ենք Mr. Ուժին։ Հայաստանում շատ կարևոր է ձեռնարկությունների ձևավորումը եւ այն մարդիկ, ովքեր սկսում են այդ ճանապարհը, վաղը կարող են լինել մեր երկրի Սամվել Կարապետյանները։ Սամվել Կարապետյանը միակ հայ միլիարդատերն է, որ դպրոցը սովորել է Հայաստանում, համալսարանը սովորել է Հայաստանում։ Մեր երկրում երիտասարդության համար մի քանի ճանապարհ կա։ Կա բարձր տեխնոլոգիաների ոլորտը, IT-ն, որը մենք պետք է զարգացնենք, որը բավական լավ կյանք է ապահովում մեզ համար։ Կա ձեռնարկատիրությունը, որը պետք է ազատենք սկզբնական շրջանում հարկերից, որ կարողանան լավ ապագա ստեղծեն սկսնակ բիզնեսմենները, սկսնակ ձեռնարկատերերը։ Կա քայլերի հաջորդականություն կրթության մեջ։ Գերազանց սովորող երիտասարդը պետք է ունենա անվճար կրթության հնարավորություն, բարձրագույն կրթության։ Մեր հարևան Վրաստանը այդ հարցը այս տարի լուծեց։ Կասկած ունենք, որ մենք էլ կարող ենք լուծել այդ հարցը։ Շնորհակալ եմ։ Այն նարինջը, որ ձեր մոտ կա, իմ անձնական պատմության մի մաս է։ 17-18 տարեկանում իմ առաջի ձեռնարկությունը, որ ես ստեղծել եմ, չեմ ունեցել ֆինանսական միջոցների կարիք, ուղղակի մենք ընկերներով ստեղծել ենք, որովհետև հետաքրքիր է զբաղվել ձեռնարկատիրությամբ, հետաքրքիր է զբաղվել տնտեսությամբ։ Եղել է նարինջի վաճառքը։ Եվ ինձ թվում է, սա լավ ցուցիչ է մեզ համար, որ անգամ այսպիսի փոքր բաներից սկսելով մենք կարող ենք ձեռք բերել փորձ, որը ապագայում կօգտագործենք մեծ ընկերություններ կառավարել, մեծ համակարգեր կառավարել եւ մեծ եւ միջին բարձունքների հասնելու։ Այստեղ շատ մեծ մասամբ մենք տեսնում ենք երիտասարդներ եւ նաեւ հոգով երիտասարդ մարդիկ, ովքեր իրենք պլանավորում են ապագան մեր հայրենիքում։ Եվ այդ ապագան կառուցելու համար կա մի քանի նախապայման։ Առաջինը, օրինակ այսօր առավոտ դուք տեսաք, որ մեր երկրում քննարկվում էր աշխատավարձերը, թոշակները 10,000 դրամ բարձրացնելու հարցը, եւ ինչքան ուրախացել էին մարդիկ, ինչքան ուրախացել ենք մենք, որ $25 թոշակ է բարձրացել։ Դա այն ապագան է, որ մենք ուզում ենք։ $25, 10,000 դրամ թոշակ բարձրանալը մեր երազանքների պիկն է։ Տեսեք, աշխարհում կան երկրներ, ովքեր թռիչքաձև աճ են ապահովել։ Կան ազգեր, որոնք զարգացումը սկսել են մեզանից շուտ։ Կան ազգեր, բայց ազգերի մեծ մասը սկսել է մեզանից ուշ, բայց եկել, հասել եւ անցել է մեզ տնտեսապես։ Դա ընտրությունների արդյունք է, մարդկանց սերունդների ընտրությունների։ Մենք պետք է ընտրենք մեր ապագան այնպես, որ 40-50 տարի հետո ստիպված չլինենք սպասելու $25, 10,000 դրամ թոշակների բարձրացմանը։ Մեր առաջնահերթությունը պետք է լինի ոչ թե մեր թոշակների 10,000 դրամ բարձրացումը, այլ մեր ապագա երկրում տնտեսական, ակտիվ, հզոր, ուժեղ կառույցների ձևավորումը,